Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները դեռ շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ռուբենն աչքիցս կընկնի, եթե Րաֆֆի բեմադրած թատրոնին հավատա։ Սկսած գրիմից վերջացրած սցենարով էլ նայելու բան չի, գրում են հեռուստադիտողները։ Սոֆյա, քո հախից էլ կգա Րաֆֆը, եթե բեմադրությունը Ռուբենը շատ լավ ջոկի, իսկ դուրս գալուց լվացվելը պարտադիր էր, կամ Ռուբեն, որ ասեց՝ երկրորդ հեռախոս չեմ պահում, հավատացիր, կամ էդ աղջկա հետ երբ պայմանավորվեց, որ հանդիպեցիք ու Ռուբենը նստել նայում ու լսում է էդ հեքիաթը։ Ռուբենն հանուն իր ընկերոջը, հանուն իր հավատարմության չի կարողանում Րաֆֆին պատժել, բայց դա էլ սահման ունի, չէ՞, կգա օրը բարին հետ ա, արդարությունը միշտ հաղթում է, սպասեք։ Ռուբեն, նախ ասեմ, որ դու Րաֆֆին պիտի պատժեիր, որ աղջկադ գիշերը փակել էր գարաժում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։